բոլորին։ Սիրելի հետևորդներ, թե ինչու եմ այստեղ նստած ու ինչ ենք անելու, ճիշտն ասած ես էլ չգիտեմ։ Առաջին անգամ տեսա խցիկս միացրել ու նստել եմ բեյխաբար։ Խաղ ենք խաղալու, ու թե ինչ խաղ, հիմա բոլորդ կտեսնեք։ Գնացինք։ Գոհարիկ, եթե այս պահին քեզ հարցնեմ, թե որն է Շամշադինի համալիքի քո սիրելի ուտեստը, ինձ թվում է կդժվարանաս պատասխանել, ճիշտ է։ Թե կկարողանաս պատասխանել։ Կարամ, կասեմ սելին։ Լավ, դե ուրեմն արի խաղանք մի խաղ ու վերջում հասկանանք, արդյոք նույն կարծիքին ես մնալու, թե ոչ։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Դե գնացինք։ Տնական հալալ զուլալ աղկերած պանիր, թե ես վերջերս կոմոդակիցած թել պանիրդ։ Իսկ ասեմ տնական աղկերած հալալ պանիր։ Տնական հալալ զուլալ աղկերած պանիր, թե ես կեսրայրի պատրաստած ռեժանով խավիցը։ Բայ։ Դե քանի որ տնական աղկերած հալալ պանիրը միշտ էլ կա ու կա, սկեսրարի պատրաստած ռեժանով խավիցը։ Սկեսրարի պատրաստած ռեժանով խավիցը, թե տատիկի ձեռքերի խավիցը։ Տատիկի ձեռքերի խավիցը։ Տատիկի ձեռքերի խավիցը, թե կճախաշ։ Տատիկի ձեռքերի խավիցը։ Տատիկի ձեռքերի խավիցը, թե փեչին խորոված սունկ։ Խավիցը հլավոր։ Տատիկի ձեռքերի խավիցը, թե տատիկի հավաքած ու մայրիկի պատրաստած բանջարով ապուրը։ Երկուսը մեկում։ Տատիկի ու մայրիկի պատրաստածը։ Բանջարով ապուրը, թե սկեսուրի պատրաստած ավելուկով ապուրը։ Մայրիկի պատրաստած բանջարով ապուրը։ Այո, այո, թե սկեսուրի պատրաստած ավելուկով ապուրը։ Կռիվը գցում ես մերտում։ Մայրիկի պատրաստածը։ Մայրիկի պատրաստած բանջարով ապուրը, թե գնազոխի ու իցկոթի թթու։ Մայրիկի պատրաստածը։ Մայրիկի պատրաստած բանջարով ապուրը, թե խաշ, սարում, մաքուրոթին ու մի 50 գրամ տնական արաղով։ Բա։ Կարո, այքին եմ սար, բանջարի ապուրը բրախած։ Չէ, մայրիկի պատրաստած։ Մայրիկի պատրաստած բանջարով ապուրը, թե եղբորդ պատրաստած ճագարի մսով չախոբիլին։ Միաման նրանի, մինը նրանի։ Մայրիկի պատրաստածը լաբոլկերանք, մեկ էլ անցնենք ճագարի։ Եղբորդ պատրաստած ճագարի մսով չախոբիլին, թե տատիկի պատրաստած ավանդական կոնչոլը։ Պահով։ Եթե ուղակի պատրաստելու առումով, երևի գնանք տատիկին, բայց քանի որ ես միս եմ սիրեմ չախոբիլին։ Եղբորդ պատրաստած ճագարի մսով չախոբիլին, թե մայրիկի պատրաստած սպասը։ Սպասը։ Մայրիկի պատրաստած սպասը, թե պահքի սնկով տոլման։ Սպասը։ Մայրիկի պատրաստած սպասը, թե 19 կիլոգրամանոց հնդկահավի խորոված։ Հնդկահավի խորոված, որովհետև հայրիկն էլ ամասնակցում էդ խորովածին։ 19 կիլոգրամանոց հնդկահավի խորոված, թե խոզի կաշի։ Կաշվի այդքան է սիրահար չեմ, բայց քանի որ այդ կաշին քաշելը մի արարողություն է, երևի գնանք խոզի կաշին։ Խո
խոզի կաշի, թե կորժիկ տատիկի բաղադրատոմսով։ Ադելա, վե, վա, խոզի կաշին հիլա կհսցնենք, ուտենք տատիկիս պատրաստած կորժիկն ուտենք մինչև։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե միջովի գաթա Մովսես Իսնավուր եկած հարսի պատրաստմամբ։ Շկոնց ծեղեցի, բայց հի, պատասխանը գիտում չեմ դրա համար երևի։ Կորժիկ տատիկի պատրաստմամբ։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե տեխոր կանանցով պատրաստած ամառային տոլման։ Դե քոր կնանունցով պատրաստած տոլմայի ամառնի հլաշատ կկյան տատիկի կորժիկ։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե տնստանա մեղրով տորտ։ Այդ էլ շատ կհասցնենք տատիկի կորժիկին գնանք հլավոր։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե դդումո բազմատեսակ խմորեղեններդ։ Կորժիկը տատիկի պատրաստմամբ։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե կոլի կամինի մեղուների սարքած մեղրը մի հատ պատկերացրու մուրղուզի փեշերի ծաղիկների նեկտարից պատրաստված։ Բա։ Բա։ Հայ, տատիկի բաղադրատոմսով կորժիկը վրեն էլ կոլի կամինի մեղրից սեքսատ։ Պիտի ընտրեմ պարտադիր։ Դե ու տատիկից շատ չեն չրչարվել մեղուները, տատիկի կորժիկը։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե տնական փափուկ թխած հաց։ Կորժիկ։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե գյուղական արդար պաղպաղակ։ Ուհո, ամառվա կեսին չէ ինքն էլ։ Կորժիկը։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե տրյուր նույն ինքը տհալը։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով։ Կորժիկ տատիկի բաղադրատոմսով, թե խոզի սալ համենված բազմատեսակ համեմունքները ու ամենակարևորը մայրիկի այգու սխտորով համենված։ Այ որ այդ վերջի մայրիկի այգու սխտորն ասել չիր։ Մայրիկ տատիկ կորժիկ սալ։ Մայրիկի մշակած նյուշը։ Խոզի սալ համենված մայրիկի այգու սխտորով, թե թթուդրած միս նույն ինքը մոժոր։ Թե դրա վերջում էլ կասիր մայրիկի պատրաստած էլի։ Եթե մայրիկի պատրաստած մոժոր։ Մայրիկի չի։ Քուխաթեր մայրիկի է։ Մոժոր ուրեմն մայրիկի պատրաստում։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե սալտիսոն, կոպա հաստնական արդար խոզի մսից պատրաստված։ Մայրիկի մոժոժը։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե սկեսուրի պատրաստած տնական երշիկը։ Ես ավեր վերջում սկեսուրը նկարվի վեջել վիդյոները մս սկասեմ ձեզ։ Մայրիկի մոժոժն ու երշիկը երկուսն էլ լավն է։ Մայրիկի մոժոժը։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե տատիկի ձեռքերի խաշիլը։ Ես խաշիլ տհեսիրը միջեմ, մոժոժը։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե սկեսուրի պատրաստած խիժը նույն ինքը դալը։ Մայրիկի պատրաստած մոժոժը։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե հանդերից հավաքած սնկովապուրը։ Մայրիկի մոժոժը։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե գոհարիկի պատրաստած Շամշադինյան կլոր գաթան։ Օօ։ Պահո, այ այդ դժվար էր արդեն։ Որպես Շամշադինյան ու որպես իմ, բայց որպես մայրիկի, պահով, ես ամենադժվար հարցն էր։ Ու գիտեմ չեմ։
Մայրիկի մոժոժը։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե ծիբուլը, նույն ինքը դիլիմը, պլեջը։ Բայց ծիբուլն ու մոժոժն իրար հետ ենքան, համովա։ Ծիբուլն էլ էր մայրիկն արել, մինն ու մինը, բայց… Կամ գոն է հայրիկը կսարքեր էտ ծիբուլը, մոժոժը մայրիկի։ Մայրիկի պատրաստած մոժոժը, թե մայրիկի պատրաստած կաղամբով ու բազուկի թևով անմահական թթուն, պա, բերանիս ճիրերի քինաց։ Ճրճրան, խրթխրթան, ախորժաբ էր։ Բանջարեղենները, թթուն։ Մայրիկի պատրաստած կաղամբով ու բազուկի թևով թթուն, թե պեչին եպած շորվեն։ Թթուն մայրիկի, թթվով շորվեն։ Մայրիկի պատրաստած կաղամբով ու բազուկի թևով թթուն, թե տնական կարակ ութան քո ձեռքերի պատրաստած։ Մայրիկի թթուն։ Մայրիկի պատրաստած կաղամբով ու բազուկի թևով թթուն, թե ավանդական սելին։ Մայրիկի թթուն։ Մայրիկի պատրաստած թթուն, թե մոսկվաները մշինած կրաբն ու բուրգերը։ Մայրիկի թթուն։ Մայրիկի պատրաստած թթուն, թե գյուղական բաղարջ, տնական կարաքով ուրեժանով պատրաստված կարմրած հուշպա բահոտը։ Մայրիկի թթուն։ Մայրիկի պատրաստած թթուն, թե քեշկը։ Մայրիկի թթուն։ Քեշկեն թթվով։ Մայրիկի պատրաստած թթուն, թե հանդի թրերեց։ Հա։ Չեմ գիտա։ Մայրիկի թթուն, հանդի թրերեց։ Հանդի թրերեց մայրիկի թթվովը։ Բե։ Մայրիկի թթուն։ Մայրիկի թթուն, թե փեչին թխած փաթիրը։ Հա։ Փաթիրը Շամշադինի համի պանրով ու մայրիկի թթվով։ Ու յախնի կարտոշկով։ Չփարից հանած։ Մայրիկի թթուն։ Մայրիկի թթուն, թե թթու դրած սինդրիկ։ Մայրիկի թթուն, բնականաբար։ Մայրիկի պատրաստած թթուն, թե հանդում կերած հաց ու պանիրը։ Միս ինչ քննություն էր, մայրիկի պատրաստած թթուն։ Բաս մեր սելի։ Բա լավ չի մտածել էլի, են գլխեն։ Դե իսկ հիմա սիրելի Գոհարիկ, կիսվիր հետևորդների թե, թե ինչ տպավորությունները ստացար մեր այսօրվա խաղից, իսկ ես քեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։ Տպավորությունին ստացավ էր, կարևոր չի համովը, կարևոր չի տեսքովը, կարևոր չի եսի մինչերը, կարևորն է նա, որ պատրաստի մայրիկը, տատիկը, պատրաստեն Շամշադինը, ուտեն հայրական տանը, վերջը հասանք դրա։ Սիրելի հետևորդներ, այն ինչ հարցեր հնչեցին, ինչ պատասխաններ, որ լսեցիք, բոլորը ուտեստների հետ էին կապված ու բոլորի բաղադրատոմսերը, բոլորի հոլովակները կգտնեք իմ ալիքում։ Եթե կան հետևորդներ, ովքեր մոռացել էին որևէ ուտեստ, չգիտեին ինչպես են այն պատրաստում, կամ ընդհանրապես մոռացել էին, որ նման ուտեստ եղել է, կերել են, մոռացել են, կարող եք բոլորը վերհիշել, մտնելով Շամշադինի համը ալիք և հետևել նրա բոլոր հոլովակներին։ Իսկ ովքեր նոր են միացել ալիքիս, խնդրում եմ բաժանորդագրվեք, լայքեք հոլովակներս և գրեք մեկնաբանություններ։ Սիրում եմ բոլորիդ։ Մնացեք բարով։